Իսկ տնտեսական աճը զուգորդվում է աղքատության նվազման հետ։ Եթե դա չի զուգորդվում, ուրեմն տնտեսական աճը կամ նկարած է, կամ այդ աճը, այդ աճի բարիքներից օգտվում են շատ նեղ շրջանակներ։ Եւ այսպես, Ռոբերտ եւ Բելլա Քոչարյաններից, Սեդրակ Քոչարյանից եւ Զարուհի Բադալյանից, Լեւոն եւ Սիրանուշ Քոչարյաններից, Գայանե Քոչարյանից եւ Վիգեն Չատինյանից հօգուտ Հայաստանի Հանրապետության դատախազությունը պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, ուշադրություն, երկու գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամի արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլիի եւ շուրջ 590 հազար եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, երկու տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան 20 միլիարդ դրամ։ Գումարային դատախազությունը Քոչարյանից պահանջում է համարյա 200 միլիոն դոլար բռնագանձել։ Հիմա Քոչարյանը խոսում է ինչ որ նեղ շրջանակների կողմից տնտեսական բարիքներից օգտվելու համար։ Բա քեզանից ավելի լավ նեղ շրջանակ կարող է Քոչարյանի մոտ անձի երկատում է։ Ու հիմա ուրիշ Քոչարյան է խոսում, ոչ թե այն Քոչարյանը, որից պահանջում են 200 միլիոն դոլարի թալանի վերադարձ։